Ինչ գաղտի կա թաքցնելու, ես ընդհանրապես չեմ սիրում, ես տղա ունեմ 21 տարեկան, ու չեմ սիրում այդ հայր որդի սերունդ մեղադրել, բանա, ամեն սերունդ ունի իր գույնը, իր երանգերը, իրանք ավելի լավ են, քան մենք որոշ հարցերում, մենք բնականաբար ավելի լավ են, քան իրանք ուրիշ հարցերում, բայց կա կրթական խնդիր, որովհետև կա հանդիսապես, որը սպառում է տարօրինակ մի բան, վճարում է 2000 դրամ մի ֆիլմի համար, որը իրան պիտի վճարեն 2000 դրամ, ու եթե գնա դա նայի, հետո էլ ասում է երեխաս սոված է և այս այն, որտեղ 2000 դրամով կարող է երշիկ գնի, նույնն այդ իմ ասած ներկի երշիկը, պանիրը, հաց, բայց ինքը վճարում է նման պրոդուկցիայի համար, որը կարելի է նայել միայն դատական վճռով. Ասում են հետո ոչ հումոր կա, այո, ոչ հումոր կա, ոչ մի բան չկա, ոչ էրոտիկա կա, ոչ եթե լավ էրոտիկանի աստոցին ու դոլինի, բայց ոչինչ չկա, գրեհեկություն է դա, դոյս մենք ունենք հազար ներեղություն, ես երբևից է հանդիսատես չեմ մեղադրել, դեկրադացված մի հանդիսատեսի լավ սենց ասեմ, մի զանգված, որը գնում է և սպառում է այդ բաները, որովհետև դա եթե բերում է եկամուտ, դա երկրորդ են անելու, երրորդ են անելու, և նման մոնետարիզացված հասարակարգի մեջ, որտեղ ռեյտինգ առաջնահերթ է, դուք չեք կարող դրա դեմը որևէ արգելք դնել։ Ինչ պիտի անի կինո օրենքը։ Դա ժամանակի մարտահրավեր է ամեն տեղ այդպես։ Գիտեք ինչ է, ես այսօրվա ֆորմատը չի, որ ես ասեմ ոնց է կամ ոնց են ամերիկացի, ֆրանսիացի կամ գերմանացի դրադեմ լուծում ունենալով մեծ միջոցներ, մենք չունենք ասել պարոն Գևորգյան ինչ գումար է գալիս կինոյերով, դա ծիծաղալու է ընդհանրապես, դա ծիծաղալու գումարը դրա մեջ մտնում է և մուլտը, և դոկումենտալ ֆիլմերը, և ինչ է, դեբյուտները, և կարճամետրաժ, և լիամետրաժ, աբսուրդ է, ես չի ասեմ հարևան երկրի մեծ բյուջեն նայի կինոյի։ Այսքան սրան